Նախկին պատգամավոր Գեղամ Նազարյանի նկատմամբ դեմ ավելի շուտ պետք է խնդրեմ ևս մեկ անգամ մեր լսարանին ներկայացնեք ինչն է պատճառը դարձել դատական նիստից հետո դուք ձեր խոսքում ասացիք, որ անձնական վրեժխնդրություն ունի այս մարդը ձեր նկատմամբ, խնդրեմ ավելի մանրամասն ներկայացրեք, ինչից է այս պատմությունը սկսվել։ Նախ շնորհակալ եմ հրավիրելու համար, միշտ լրագրողների կողքին եք, երբ լրագրողները որևէ խնդիր են ունենում, եւ ուզում եմ միջև խոսքը սկսելը նախ ասել, որ խոնարհվում եմ Գեղամ Նազարյանի հերոս որդու հիշատակի առաջ, նա այդ թվում մեր համար էր կռիվ տալիս, հայրենիքի, նաեւ մեր համար էր կռիվ տալիս, բայց այնուամենայնիվ նրա հայրը քաղաքական գործիչ հայրը իմ հետ կապված անցել է բոլոր սահմանները, շարունակական վարքագիծ է դրսևորել եւ ոչ միայն վատ վարքագիծ է դրսևորել եւ ոչ միայն ինձ հետ կապված է անցել բոլոր սահմանները, այլև քաղաքականության մեջ անցել է բոլոր սահմանները, որոնք տեղավորվում են բարոյականության համատեքստում, բարոյականության շրջանակում, քաղաքական առումով։ Հիմա բուն ինչու Գեղամ Նազարյանը որոշեց, որ մայիս ամսին, երբ Գիրանցում վերաբացվում էր հին եկեղեցին, ինչու որոշեց թիրախավորել ինձ, մոտենալ, նախ սկզբում փորձել խայտառակ անել ՊՊԾ ծառայողների մոտ, այնուհետև տեսնելով, որ արդեն սկսել ենք տեսանկարահանել տեսախցիկի առաջ նույն վարքագիծը դրսևորել, որտեվ այո, ինքը անձնական վրեժ ունի ինձանից լուծելու, որովհետև երբ ինքը քաղաքականություն էր մտել որպես ընդդիմադիր գործիչ, ով ուզում էր վրեժ լուծել քաղաքական նաև առումով, հասնել նաև արդարադատության, որպեսզի իր խոսքով որդու մահվան մեջ մեղավորները իրենց պատիժը գտնեն, նա մեղադրում էր ուղիղ Նիկոլ Փաշինյանին, մեղադրում էր անգամ Աննա Հակոբյանին, այսինքն այդ ժամանակահատվածում, երբ արդեն նաև խորհրդարան հետո մտավ, իհարկե պարբերաբար որպես պատգամավոր եղել է լրագրողների հետաքրքրության կենտրոնում, այն էլ որպես նաև որդեկորույս հայր, բայց այդ Գիրանցում չափազանց տարօրինակ թվաց նրա վարքագիծը ինձ, երբ սկսեց ուղիղ եթերում հորդորել իմ օպերատորին, ով սահմանազատման, այսպես կոչված սահմանազատման գործընթացների ժամանակահատվածում, երբ բնակիչները բողոքի ակցիաներ էին իրականացնում, ուզում եմ հստակ շեշտել, որ հենց այդ բողոքի ակցիաների շնորհիվ էր, որ հետագայում հնարավորություն ունեցան ձևավորել սրբազան շարժումը եւ մոռանալ որպես ուղիղ այդ շարժման հիմք նշել հենց բնակիչներին, ովքեր պայքարում էին այդ այսպես կոչված սահմանազատման դեմ եւ չէին ցանկանում, որպեսզի Գիրանցը կիսեն ադրբեջանցիների հետ։ Այդ ժամանակահատվածում ակցիաներից մեկի ժամանակ, երբ հանկարծակի ինքնաբուխ էր եղել, երբ եւ քաղաքական գործիչները գտնվում էին Երևանում եւ իրենց ձևով, իրենց ոճով պայքար էին մղում, տեղափոխել էին իրենց պայքարը Գիրանցից Երևան եւ նրանց հետ նաեւ Բագրատ սրբազաններ, այդ ժամանակահատվածում օրերից մեկը երբ ակցիա էին իրականացնում, հանկարծ Գեղամ Նազարյանը հարձակվեց բողոքի ակցիա իրականացնող բնակիչների վրա, տեսանյութը կա, կարող եք դնել նաեւ, հարձակվեց նաեւ Մաղսուդյանի վրա, գնդապետ Պահեստազորի, եւ հորդորում էր, որպեսզի ճանապարհը բացեն իր ոճով բավականին այսպես վրդովված, մեղադրում էր, որ ինչ է ուզում եք Արցախի ճակատագրին Գիրանցը արժանանա եւ այլը,
բառից բուն իմաստով հորդորում էր ճանապարհը բացեն, ոչ թե հորդորում էր, այլ հրամայում էր։ Իրեն թվում էր, որ ինքը քանի որ արդեն падգամավորի մանդատ ունի եւ այլը, ինքը կարող է օրինակ, քան որ հենց կիրանցից է, կիրանցեցիների վրա բղավել, հորդորել, որ գիտեք, դուք լավ չգիտեք, դուք պիտի ճանապարհը բացեք։ Այս համատեքստում էր նրա խոսույթը։ Իմ օպերատորը, ինչպես բոլոր ակցիաները, որտեղ մենք Երևան ընդամենը եկել էինք այդ ժամանակահատվածում մայիսի 9-ին եւ կրկին վերադարձել էինք։ Իմ օպերատորը ուղիղ հեռարձակումով իրականացնում էր ուղիղ հեռարձակում, ընդ որում միջև Գեղամ Նազարյանի այդտեղ հայտնվել է, որտեղ մենք կիրանցում էինք, այնտեղի բնակչի տանն էինք ապրում եւ բնակիչը նաեւ այսպես մեզ վստահում էր, այսինքն մենք որևէ խնդիր չունեինք նաև որևէ ինֆորմացիա իմանալու հետ կապված, այդ բնակչին զանգում ասում էին, եթե լրագրողը այդտեղ է, կասեք, խնդրում եմ, որ ինքը գա գյուղամեջ, կամ ուղիղ գալիս էին ասում էին, Անի ջան, կգաս գյուղամեջ, մենք ինչ-որ գործողություն ենք իրականացնելու։ Հիմա մենք տեսանկարահանում էինք իրականացնում, ուղիղ հեռարձակում, միջև Գեղամ Նազարյանի հայտնվել է հենց այդ օրը եւս։ Եվ Գեղամ Նազարյանը բնակիչների վրա հարձակվելուց հետո սկսեց հորդորել, հրամայել իմ օպերատորին, որպեսզի ինքը ուղիղ հեռարձակում չիրականացնի։ Ես մոտեցա շատ հանգիստ, շատ հանդարտ, չնայած նրան, որ ինքը իմ օպերատորի վրա գոռգոռում էր։ Շատ հանգիստ ասացի, որ գիտեք, մենք ուղիղ հեռարձակում ենք իրականացնում, որևէ մեկը մեզ չի կարող սահմանափակել եւ խոչընդոտել, սահմանափակել։ Սկսեց ին վրա գոռգռալ, սկսեց ասել, որ ինձ այդտեղ ուղարկել են փողի դիմաց, փորձում եմ իրեն հանդարտեցնել, ասում եմ, գիտեք, մենք այսօր առավոտյան տեսանկարանում ենք իրականացնում նաեւ այնտեղ, որտեղ որ ձեր որդու հուշաքարն էլ կա, փառք նրա հիշատակին եւ այլը, ինքը սկսեց այդ ժամանակահատվածում նաեւ անիծել, որևէ կերպ չէր հանդարտվում Գեղամ Նազարյան, ամենավերջի մեղադրանքներն իմ հասցեին հնչեցնում էր եւ իհարկե արդեն վերջում ես ասացի, որ Գեղամ Նազարյանի պահվածքը պայմանավորված է նրանով, որ ինքը միջև հիմա շարունակում է մնալ Նիկոլ Փաշինյանի ընկերը, աստի գուցե նրա համար է, որ իրենց տուն գնացել եկել է կամ գուցե գնում գալիս է եւ նաեւ ասացի, որ հայկական ժամանակի աշխատելու ժամանակահատվածը հիշեցրեցի, ասացի, եթե մեղադրում է ինձ օրինակ գումարով աշխատելու մեջ, գուցե ինքը այդ ժամանակ այդպես է աշխատել որպես մամուլի ներկայացուցիչ եւ այն անձիկ, ովքեր ուզում էին ինձ վատ լույսի ներքո ներկայացնեին, ընդհանրապես վերցրել են այդ երկրորդ հատվածը, երբ որ ես առնվազն 10 րոպե իրեն հանդարտեցնել փորձելուց հետո արձագանքել եմ արդեն, որովհետև գիտեք, եթե դու տեսնում ես, որ վիրավորանք է, զրպարտություն է եւ փորձ էր արվում այնտեղ, նա ոչ միայն ուզում էր, որ այդ ամենը տեսներ ուղիղ հեռարձակմանը հետևող, այլ տեսնեին նաև բնակիչները, նա ցանկանում էր, որպեսզի բնակիչների աչքին էլ ինձ իջեցներ, որովհետև եթե բնակիչների աչքին ինձ իջեցնում էր, այնտեղ բարբերաբար գտնվող միակ տեսախցիկը իրանցից դուրս էր գալիս։ Երկրորդ խնդիրն էր արդեն լուծվում։ Եվ չէր արձանագրվում, ինչ են հանձնում, ինչ են այսպես։ Ինչ ով ինչ, նաև ով ինչ խաղերի մեջ է, նաև ով ինչ խաղերի մեջ է։ Եվ ոչ մի կերպ առանձին այդտեղ իրենց խմբակցությունից անձիկ իրենց ներողությունը խնդրեցին, ափսոսանքը հայտնեցին եւ այլը, բայց Գեղամ Նազարյանը շարունակեց մնալ խմբակցությունում։ Ավելին, երբ ես այն ժամանակ մտածեցի այս անգամ ներեմ դատական հայց չներկայացնեմ, հետո տեսանք, թե ինչ եղավ։ Հիմա ես ինչու եմ մտածում, որ այս գործը կարևոր է, որովհետև այս գործը նրանով է կարևոր, որ դուք տեսնեք, որ անգամ եթե դուք վստահում եք որևէ քաղաքական գործ չի, շեշտում եմ, Գեղամ Նազարյանը քաղաքական գործի չէր, որևէ քաղաքական գործ չի, որևէ քաղաքական ուժի, դուք միշտ պետք է գիտակցեք, որ գործ ունեք նաև քաղաքական համակարգի հետ, գործ ունեք քաղաքական շահերի հետ եւ քաղաքական համակարգը այդ թվում ցավալիորեն այդ թվում
որդեկորուս ծնողին կարող է այսպիսին դարձնել այնպիսին, որ մի օր քաղաքական հարթակից այլ մեղավորներ մատնանշի, արդյունքում դրանով մանդատ ստանա, մյուս օրը այլ մեղավորներ մատնանշի եւ հետո ամեն դեպքում չեմ ցանկանա այդպիսի բառ օգտագործել, բայց ամեն դեպքում միշտ պետք է հիշել, մենք գործ ունենք քաղաքական համակարգի հետ եւ ցավոք սրտի որոշ քաղաքական գործիչներ միջև հիմա էլ իրենց այնպես են պահում, որ մարդկանց մոտ այո խորանա այն միտքը, որ քաղաքականությունն այո անբարոյականություն է, բայց ոչ, քաղաքականությունը անբարոյականություն է միայն այն ժամանակահատվածում, երբ դրանով զբաղվում են էությամբ եւ նաեւ քաղաքական իրենց մտքով անբարոյականները։ Անի գործը ինչ փուլում է, ինչ եք պատրաստվում անել, խնդրեմ։ Գործը այսպես հետաձգվել է, առաջին դատական նիստը տեղի չի ունեցել, որովհետև Գեղամ Նազարյանը չնայած ժամանակ է ունեցել, որպեսզի փաստաբան ներգրավի, փաստաբան չի ներգրավվել փաստաբան, ավելին նա առհասարակ գործին չի անդրադարձել, այսինքն նրա կողմից որևէ հայտարարություն դատական գործի վերաբերյալ չի եղել եւ ուզում եմ նաեւ մատնանշել, որ ես միայն չեմ այս դեպքում հայց ներկայացրել է նաեւ իմ գործընկերուհին, միայն ինձ չի վիրավորել, ինձ հետ գտնվող գործընկերուհուս եւս վիրավորել է, այսինքն նա երկու կանանց փորձել է պախարակել, զրպարտել, ավելին նա փորձել է որպես վերջին ճշմարտություն ներկայացնել, ասել է բոլորը գիտեն, թե դու ու շարունակություն ինքներդ գիտեք, այսինքն ինքը հիմա պիտի պարտավորված է նաեւ մենք այդ ամեն ինչը կներկայացնենք դատարան նաեւ միջնորդությունների տեսքով ես շատ լավ շահերի ներկայացուցիչ ունեմ Զարուհի Նախշքարյանի մասին է խոսքը որպեսզի ինքը կոնկրետ փաստական տվյալներ ներկայացնի կոնկրետ փաստական տվյալներ որովհետեւ երբ դուք փորձում եք խաղալ կնոջ պատվի հետ, եթե փորձում եք խաղալ, ապա պետք է հստակ գիտակցեք, որ ով ուզում եք եղեք, վաղ թե ուշ, դուք դրա համար պիտի առնվազն ներողություն խնդրեք։ Եթե ներողություն չեք խնդրում, ապա դատական ատյաններով դրան ես վստահ եմ, մենք դատական ատյաններով կհասնենք, պատվին եւ արժանապատվությանը տված վնասի մասով փոխհատուցում եւս մենք պահանջել ենք, կոնկրետ չափը հիմա չեմ հիշում, բայց բավականին մեծ գումարի մասին է խոսքը, իհարկե դա որևէ կերպ չի կարող հավասար լինել այն բարոյական վնասին, որը ես կրեցի, որովհետև դրանից հետո ոմանք փորձեցին պղտոր ջրում ձուկ որսալ եւ ով իմ հետ ինչ թշնամանք ուներ, ուղիղ ասեմ, հա, քաղաքական գործիչներից միջև այսպես կոչված լրագրող փորձեցին այդ գործընթացից օգտվել ու այնպիսի մարդիկ ովքեր օրինակ կարող են գնալ զոհված զինծառայողների ծնողների գործը ջրող ցուցմունք տալ բայց հանկարծ այս ու այն կողմ խոսել եւ փորձել ձեռքերը տաքացնել այս միջադեպի վրա ես հորդորում եմ բոլոր նրանց ովքեր միջև ականջները խրված են կեղտի մեջ, չփորձեն ինձ հետ կապված գործընթացներում, պարզապես չփորձեն ինձ հետ կապված որևէ գործընթացում, որևէ միջադեպի հետ կապված, պղտոր ջրում ձուկ որսալ, կամ փորձեն այդպես իրենց հին վրեժը ինձանից փորձեն լուծել։ Եթե ասելիք ունեք, ուղիղ ինձ ասեք, հանրային արեք, իմ հետևից որևէ գործընթացներ մի իրականացրեք
ուղիղ ասեք, տեսնենք հանրությունը ինչ կասի։ Ես միշտ այդպես եմ գործում։ Եվ ավելին ասեմ, կան այս գործընթացի մեջ նաև մանր-մուներ ինչ-որ մարդիկ, որոնց ես չեմ անդրադառնում, ես սիրում եմ միշտ դիպուկ խոսել նրանց տերերի վերաբերյալ, որովհետև այդպիսի մարդիկ ըստ էության վախկոտ են, եւ եթե հասկանան, որ իրենց գործողությունների համար իրենք կարող են այսպես ուղիղ գալ, կանգնել քո աչքերի առաջ, դրա ռիսկը չունեն, երբևէ այդ գործողությունը չեն անի։ Այնպես որ այդ թևերը, որ ձեզ տալիս են, այդ թևեր տվողներին էլ եմ ասում, իմացեք, ես այդ մանր-մուներ մարդկանց չեմ անդրադառնալու։ Ինչու եմ ասում մանր-մուներ, որովհետև եթե կարող են լինել անձիկ, ովքեր ընդհուպ կարող են իմ երեխային գրկել, բայց հետո իմ երեխայի վերաբերյալ ինչ-որ տեղեկատվություն տարածել, ապա այդ մարդիկ մանր-մուներ բառը ես նույնիսկ ասեմ, շատ մեղմ բառ եմ օգտագործում։ Թևեր մի տվեք այնպիսի մարդկանց, որոնք իրենց խայտառակել են եւ հիմա ուղիղ իմաստով խայտառակում են ձեզ, որովհետեւ այլապես ստացվում է, որ դուք նույն համակարգի կրողն եք։ Առանց այն էլ քաղաքական առումով, ասեմ, շատ վատ վիճակում եք։ Թևեր մի տվեք այն մարդկանց, ովքեր ձեռքերը փորձում են տաքացնել ինչ-որ գործընթացների վրա եւ ձեր միջոցով փորձում են անձնական վրեժ լուծել։ Մինչև վերջ գնալու եք այսինքն այս գործով։ Այս գործով այո, մինչև վերջ գնալու եմ, որովհետեւ եթե ես մինչև վերջ չգնամ, ասում եմ, իմ պատվին եւ արժանապատվությանը տրվել է հսկայական վնաս։ Եվ ավելին ասեմ, այս ճանապարհով նրանք հասան նաև նրան, որ ես որոշակի առումով արդեն վերջին ժամանակահատվածում չի կարողանում իմ աշխատանքը կատարել այնպես, ինչպես ես միշտ կատարել եմ։ Որովհետև ես մտածում եմ, որ գիտեք, ես կարող եմ քայլել եւ ինչ որ մի անորակի իմ հետևից ուղարկեմ, որպեսզի Գեգամ Նազարյանի ասածները այդ անորակը կրկնի։ Անորակը էլի մեղմ եմ օգտագործում, որտեվ էլի եմ ասում, այդ անորակն էլ իր գործողությունների պատասխանատուն ինքը չի, իրեն էլ են թևեր տվել ուղարկել։ Բարիբոն իմաստով այսինքն հոգեբանական նաև։ Այո, այստեղ մենք նայեք, հոգեբանական հարված, այո, եղել է, բայց այն մարդիկ, ովքեր իրենց աշխատանքի բերումով այդպիսի հարվածներ պարբերաբար ստացել են, բայց հետո նորից շարունակել են իրենց սկզբունքներին հավատարիմ աշխատանքը, այսպիսի միջադեպերով դուք ուղղակի ժամանակավորապես ընկնում եք, այսպես ասեմ, ժամանակավորապես ընկնում եք այդ գործունեություն իրականացնող անձի ոտքերի տակ։ Թող Գեգամ Նազարյանի ասածը որևէ անորակ մարդ չփորձի կրկնել, որովհետև ես կարող եմ այդ կերպ իրենց պատասխանել, բայց կրկնում եմ, ես ոչ թե իրենց կպատասխանեմ, այլ իրենց թևեր տված անձանց կպատասխանեմ, ավելին կբացահայտեմ նաև քաղաքական առումով։